Արի միասին գնանք Կապան։ Gastrocamp նախագիծը մեկ հարկի տակ Կապանում համախմբելու է ռեստորանային, հյուրանոցային, գինու և սննդի արտադրության ոլորտի մասնագետներ Հայաստանից և արտասահմանից։ Ամիսներ շարունակ Կապանը կդառնա ռեստորանային բիզնեսի և համեղ խոհանոցի կենտրոն։ Gastrocamp նախագիծը իրականացնում է համայնքային զարգացմանը միտված գաստրո միջոցառումներ, ներգրավելով ոլորտի համայնքային և միջազգային մասնագետներին։ Այս պրոյեկտը ինքը հենց ուտելիքի մասին չէ։ Առաջնայինը դա ուզում էինք, որ մեր մարզերում լիներ մի իրադարձություն, մի պատճառ, որը որ իրենց հենց տեղում կօգներ և զարգանալ, և լինել ուրախ և շատ հպարտ, որ հենց այս իրադարձությունը իրենց մոտ է անցնելու։ Եվ իհարկե ինձ համար շատ կարևոր էր, որ մենք մարդկանց կարող ենք տալ նոր գիտելիքներ, նոր գաղափարներ, նոր մոտեցում, և ես համարում եմ, որ մեր մարզերը ունեն շատ մեծ պոտենցիալ, սակայն մենք ոչ մի կերպ չենք կարողանում դա բացահայտել, չենք կարողանում, այսպես ասած, բրենդավորել այդ պոտենցիալը և արտահանել առաջի հերթին իրենց համար, և հետո մեր համար, որպես ասենք ուրիշ մարզում ապրող կամ քաղաքում, և իհարկե աշխարհի համար։ Նախագծի գործընկերը և աջակիցը Կապանի համայնքապետարանն է։ Կապանի քաղաքապետի առաջին տեղակալ Գորթ Հադևոսյանը նշում է, որ Gastrocamp Armenia-ի միջոցով բացահայտվելու է Կապան քաղաքի մեծ պոտենցիալը հենց ቱրիզմի ոլորտում։ Կարծում եմ, այն լավ հնարավորություն է զարգացնելու Կապանում ቱրիզմը, մասնավորապես հյուրանոցների և ռեստորանների ծառայությունների որակի բարձրացման համար, դե իսկ աշխարհի տարբեր երկրներից և Հայաստանից Կապան ժամանող խոհարարները կարծում եմ կծանոթանան տեղի խոհանոցին, կբացահայտեն տեղի ուտեստներն ու յուրահատուկ բաղադրատոմսերը։ Սա նաև լավ հնարավորություն է տեղացի խոհարարների, ռեստորանների և հյուրանոցների համար փորձի փոխանակման, նոր կապերի հաստատման և հարասարակշռությունների զարգացման համար։ Շատ կարևոր է նաև, որ Կապանը ճանաչեն ոչ միայն իր խոհանոցը, այլ կապանցիներով, ճանաչեն Կապանի հերոսական ժողովրդին, կապանցիները հյուրասեր, մշակութասեր և ստեղծագործ մարդիկ են։ Gastrocamp Կապան նախագծի առաջին այցեքարտային միջոցառումը Արի Կապան խորագրով ցուցահանդեսն է Երևանում։ Ֆոտոնախագծի շրջանակներում իր օբյեկտիվից և իր աչքերով Կապանն ու Կապանցուն ներկայացրելու վավերագրել է լուսանկարիչ Նարեկ Արշակյանը։ Մենք մոտավորապես 2 ամիս ուսումնասիրել ենք ու միջոցով ներկայացնենք Կապանը, այսինքն ովքեր են լինելու մեր հերոսները, շփվել ենք իրանց հետ, հասկացել ենք, որ այս մարդիկ են ովքեր, որ ու միջոցով մենք կարող ենք ծանոթանալ Կապանի հետ։ Նկարահանումները Կապանում տևել են 3 օր, և կարծում եմ, որ այն հերոսները, որոնց որ դուք հիմա տեսնում եք, իրանց միջոցով մենք իրոք կարող ենք Կապանը ճանաչել, այդ կոլորիտը, այդ մշակույթը, այդ քաղաքակրթությունը, յուրահատուկ քաղաքակրթությունը, որ Կապանը ունի։ Եթե նկատում եք, ամեն մի նկար ունի իր անվանումը, ինչու համար գնանք Կապան, Կապանը ինչ կտա մեզ, եթե գնանք Կապան, Արի Կապան, որ ամեն մի հերոսը ասել է, թե ինչու համար արժի գնալ Կապան։ Նախագիծը հնարավորություն է տալու Կապան քաղաքի հորեկա ոլորտի մենեջմենթի և շեֆ խոհարարներին բիզնես այց կատարել Երևան վերապատրաստման և նոր գործընկերային կապերի հաստատման նպատակով։ Ամբողջ նպատակը էքսպեդիցիայի բացահայտել, գտնել ու պեղել մթերքներ, բաղադրատոմսեր, արտադրողներ և իհարկե մարդկանց։ Մարդիկ, ովքեր որ մեզ կտան տվյալ մարզի կամ տվյալ ուտեստի են ամենակարևոր գաղտնիքները, ու էքսպեդիցիայից հետո լինում է մեծ ժողով, մասնագիտական ժողով, երբ որ մասնագետները սկսում են միասին ուրեմն աշխատանք տանել այս կամ այն կերպ այդ բաղադրատոմսը կամ այդ մթերքը ավելի արդիականացնելու ուղղությամբ ուրեմն աշխատանք է տարվում։
Բաղադրատոմսը կարող է վերափոխվել ավելի բարդ տեխնոլոգիաներով եւ նորարարական մոտեցմամբ նոր ուտեստ ստացվի մթերքները, որոնք որ առհասարակ տեղացիները անգամ գլխի չեն ընկնում, որ այս կամ այն կերպ կարելի է օգտագործել եւ դա անել շատ հետաքրքիր ձևով, սկսում ենք դրանք ներդնել այս կամ այն բաղադրատոմսերի մեջ։ Նախագծի հիմնադիրները մեծ հպարտությամբ եւ ոգեվորությամբ արձանագրում են, որ Սյունիքը շատ մեծ պոտենցիալ ունի եւ կարող է գրավիչ դառնալ նաեւ գաստրոնոմիկ տեսանկյունից։ Gastrocamp Կապանը ոչ այնքան եւ ոչ միայն գաստրոմշակույթի, այլ գաստրոմշակույթի միջոցով համայնքի բիզնեսը հնարավորությունները հարահրճակելու մասին է։